Պատկերացրեք, տուն եք գնում ու բացահայտում, որ տան բակում 5 գերեզմանոց կա։ Ընկերների հետ այլևս խնջույքներ անելու մասին խոսք լինել չի կարող։ Շիրմաքարերը լավագույն ընկերները չեն։ Որոշում եք պարիսպ կառուցել, որպեսզի առանձնացնել տունը գերեզմանից։ Այդ ժամանակ էլ շիրմաքարերից մեկի ժառանգը հայտնվում է ու պահանջում է գերեզմանին ձեռք չտալ։ Ինչ կանեիք։ Սարսափ ֆիլմի սցենար հիշեցնող այս պատմությունը իրականություն է դարձել Հայաստանում, Վայոց ձորի Եղեգիս համայնքում։ Յուրի Եղյանը առանձնատան ու բակի սեփականատերն է, Աշոտ Ենոքյանը 1935-ին մահացած Մարգարիտա Հովանիսյանի թոռը։ Տվյալի մեր համագյուղացին էս նախկինի բարեկամ, եկել արել այս տունը։ Ինքը իր մի ցանկություն ունի, որ էս տարածներն ցանի, որ չերա, որ էստեղ գերեզմանոց կա։ Հիմնությունը գերեզմանոցա, ոսկու կոչեք, ես չեմ անում։ Միակ ծրագիրը ոչնչացնելն է։ Ես էլ որպես թոր, ժառանգ, փորձում եմ պաշտպանեմ։ Մի կողմից առանձնատան տիրոջ սեփականության իրավունքն է, մյուս կողմից մարդու հարազատի հիշատակը, երրորդ կողմից էլ պատմությունը։ Տեղանքում այլ քարեր էլ կան, որոնց վրա ի տարբերություն այս շիրմաքարի գրություններ չկան։ Սակայն հնագետները վստահ են, դրանք էլ են հայկական գերեզմաններ և շատ ավելի հին են, քան Ենոքյանի տատիկի շիրմաքարը։ Բանն այն է, որ մուսուլմանաբնակ վայրերում հայերը հաճախ առանց արձանագրությունների են թաղել իրենց մտերիմներին, որպեսզի քարերը վանդալիզմի չենթարկվեն։ Տեսա։ Երկրորդ տեսա։ Ստե տրակտորն է միջարը, դու ճիշտ եք ասում, քարերը տրակտորն է խառնում։ Ես ես հասկանում եմ, ստի բրդել են, էլի։ Այնս չի, որ ինք իրա միջարը։ Հինա, գերեզմանի տեղերը խոտել չի կանաչում։ Այո, և երրորդը։ Եկեք սենց։ Ձելս դարձել հնագետ, Պաշո։ Հինա, բոլորը գերեզմանում սախպերս։ Հեսա, հեսա։ Հենա։ Եթե շիրմաքարերից մեկը ժառանգու պահանջատեր ունի, ով պետք է զբաղվի մնացածի պաշտպանությամբ։ Գերեզմանոցը մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակում չկա, և ՊՈԱԿ-ը շարժվելու է ընդունված ընթացակարգով։ Սակայն հավանականությունը քիչ է, որ տեղանքը հուշարձան կճանաչվի, քարերից շատերը տեղաշարժված են։ Հիմա նայեք, մենք կարող ենք բերեմ ոսկի, ոսկի, որից է իր, ասեն ինչ արժե, ես ասեմ, գիտես ինչ, իրա հետ չես բերում, դու իրա ազնագիրը որտեղից ես հանել, երբ ես հանել, հետը ինչ կար, և դա շատ ավելի էժանակ, քան թե բերի այդ ամեն ինչը իրա հետ։ Այսինքն մշակույթ ասածը իրա բոլոր ֆուլ տարբերակը պետք է լինի, էլի ամբողջական, այո, իր ուղեկցող նյութով, իր հետ արկան նյութով, հիմա այստեղ քարերը տեղաշարժված են, մասնագիտական խնդիր է, պետք է արվի։